Ես սովորում եմ բիզնես կառավարման ֆակուլտետում։ Գիտությունը բիզնես ինտեգրելու թեման իմ համար շատ հետաքրքիր է։ Գիտության և գործարարության համաժողովը իմ համար շատ սպասված էր։ Մասնակցելու եմ համաժողովին, քանի որ հնարավորություն եմ ունենալու լսել տարբեր հայտնի բանախոսների փորձի մասին գիտության և գործարարության բնագավառներում, ծանոթանալ և շփվել տարբեր երիտասարդների հետ, ովքեր կիսում են իմ հայացքները և իմանալ տարբեր ներդրումային հարթակների մասին և տարբեր հնարավորությունների մասին։